Bůh měl jim mezi Jisus Kristosa. Amen. Ուրախ եմ ձեզ տեսնելու սիրելիներ, շնորհակալ եմ Տիրոջից այս պահի համար, որ շնոր է անում իր ժողովրդի հետ գալու, հարաբանելու իրեն, երգելու, երկրպագելու իրեն, շնորհակալ եմ Տիրոջից այս բանի համար, տրտում եմ երբեմն այն բանի համար, որ երբեմն տեսնում եմ աթոռների նկամ նստարաններն ասեմ դատարկ են, այսօր ասեմ ավելի ծանր վայրերում, ավելի ծանր հանգամանքների մեջ, հազարավորներ, միլիոնավորներ հավաքվում, փառաբանում են, պաշտում են տիեզերքը ստեղծող Տիրոջը, բայց մենք ես որոշակի հարմարավետությունների մեջ, կարծես թե ուրացած մի կյանք ենք ապրում Տիրոջը, Տերը թող մեզ ողորմություն անի և մեր ազգին ողորմություն անի, մեզ շնորհանի, որ կարողանանք մենք փոխվենք, Եվ կարողանանք մեր կողքինների համար, մեր եղբայրների քույրերի համար, որոնք անցնում են դժվարություններով, նեղություններով, փորձություններով, մենք նրանց համար լինենք աղոթող, մեր ազգի համար, որը անհավատ է, մեծամասամբ աղոթող լինենք, որպեսզի դարձի գան, ապաշխարեն և փրկություն ունենան։ Բայց այսօր խոսքը ավելի պիտի ուղղենք ինքներս մեզ, Աստծո խոսքը պիտի ուղղենք ինքներս մեզ, տեսնելու, թե ինչպիսին է մեր ընթացքը որպես քրիստոնյա։ Այս վերջերս, երբ որ համակարգչով լսում եմ մեր եղբայրների քարոզները, մեր քույրերի քարոզները, տեսնում եմ, որ հիմնականում Սուրբ Հոգին մեզ մղում է հետևյալին. Ճանաչել ավետարանը, Աստծո խոսքը գիտենալ և փոխված կյանքը ապրել, այսինքն այն կյանքը, ինչ որ Ավետարանում Աստված մեզ ասում է, այդպես ապրեք, այսպես արեք, որպես սիրելի զավակներ, Աստծուն նմանող եղեք, որպես սիրելի զավակներ։ Դենց կանչ է երեխեք իրան ծնողներին ենքան սիրում են, ասում ես ուզում եմ հորս նմանվեմ։ Ինչքան սքանչելի է, որ զավակը իր ծնողին է նմանվում։ Նամանավանդ, երբ որ ծնողը այնպիսի մի հանգամանքի մեջ է հայտնվել, մի այնպիսի վիճակի մեջ է, որ գովելի է և օրհնաբեր է, և երեխան ձգտում է այդպիսին լինել։ Նույնը Աստված ուզում է, որպիսի մենք այդպիսին լինենք։ Այս տողերը, որ խոսեցի ձեզ, ինձանից չէին, այլ Պողոս առաքյալն է Եփեսոսի եկեղեցուն ասում, դուք ասում է, Աստծուն նմանող եղեք սիրելի զավակների պես, որպես սիրելի զավակներ, մեր հոր կողմից սիրված, մենք էլ պիտի իրեն սիրենք, որովհետև երբ որ սերը երկ կողմանի դրսևորվում է, երկու ստեկ դրսևորվում է, սիրո պտուղը շատ սքանչելի է լինում, սիրելիներ, սիրո պտուղը զորություն է լինում, իմաստություն է լինում, և լույսը, որը մեր մեջ է լինում, Քրիստոսը։ Այսօր լույսի մասին պիտի խոսենք, դուք լույսի մասին շատ եք լսել, լույսի մասին կարդացել, մենք գիտենք մի քանի տեսակի լույսեր կան, բայց այսօր ամենակարևոր լույսի մասին պիտի խոսենք, Աստծո և նաև մեր լույսի։ Ավետարան Մաթեոսի 5-րդ գլուխ 13 տնից, հանուն հոր, Եվորդվո և Օգվույն Սրբո, ամեն, դուք եք երկրի աղը, ասում է մեր Տերը, բայց եթե աղը իր համը կորցնի, ինչպես պիտի համտա, այլևս ոչ մի բանի պիտանի չի կարող լիներ, միայն դուրս թափվելու և մարդկանց ոտքի կոխան կլինի, դուք եք աշխարի լույսը, լեռան վրա շինված քաղաքը չի կարող թաքնվել, ոչ էլ ճրակը վառում են և կացսայի տակ են դնում, այլ աշտանակի վրա, որ տանը բոլորին լույս տա, թող ձեր լույսը այնպես փայլի մարդկանց առջև, որ տեսնեն ձեր բարի գործերը, և փառավորեն ձեր հորը, որ երկնքում է։ Այսօր գիտեք, սիրելիներ, այս լուսավորության դարում, այդպես ասում ենք, չէ 21-րդ դարը գիտության, ինչ-որ էլեկտրականության, չգիտեմ ինչերի զարգացման լուսավորության դարում, Աստված նայում այս լուսավոր դարաշրջանի մարդկությանը և տեսնում է մեծամասամբ խավարի մեջ են։ Խավարի մեջ են։ Եվ մենք մի ժամանակ մենք ինքներս էլ խավարի մեջ էինք, սիրելիներ։ Մենք երբ Քրիստոսին չունեինք, չգիտեինք, չէինք ճանաչում, չէինք հետևում իրեն,
մենք ինքներս էլ խավարի մեջ ենք։ Եվ Պողոս առաքյալը ասում է, դուք մի մոռացեք, որ մի ժամանակ մենք ինքներս էլ խավարի մեջ էինք, բայց փառք Քրիստոսին, որ շնոր արեց և իր շնորի միջոցով մեզ հանեց խավարից և իր որդիները դարձրեց։ Հիսուս ասում է, ես եմ աշխարի լույսը։ Հովանես առաքյալը Հիսուսի աստվածության մեջ ավելի խորը բաներ էր տեսնում, ասում է, Աստված լույսը և նրանում բնավ խավար չկա։ Աստված լույսը և նրանում բնավ խավար չկա։ Ինչպես ասեցինք, մի քանի լույսի տեսակներ կան, ընդհանրապես տիեզերքում ասեմ, մեր շուրջը ասեմ, կա այս ցերեկային լույսը, որ մենք տեսնում ենք, կարևոր մի լույս է, որ Աստծո ստեղծած լույսն է, և շատ թանկարժեք մի բան է, որ երբեմն չենք էլ գնահատում։ Եվ գնահատում ենք շատ բաներ այն ժամանակ, երբ որ կորցնում ենք դրանք։ Բայց փառք տանք Քրիստոսին, ասենք շնորհակալ ենք Տեր, որ ցերեկային լույսը տեսնելու մեզ շնոր ես տվել, որտեղ կարող է և չտեսնեինք։ Կա արեգակնային լույսը, որ բոլորովին ցերեկվա լույսը չի, բոլորովին այլ լույսը, կա լուսնի լույսը, որը իրա լույսը չի, արևի լույսն է, որտեղ լուսինը արևից է ստանում լույսը և անդրադարձնում է տիեզերքի մեջ։ Նույնպես մենք, սիրելիներ, Քրիստոսը մեր լույսը, և մենք, երբ որ իրեն ենք նայում մտքով, երբ որ իրեն ենք նայում հոգով, երբ որ մեր սրտերի մեջ ինքն է թագավորում, ինքը աշխարի լույսն է և ասում է, ով որ իմ հետևից գա խավարի մեջ չի մնա, այլ կյանքի լույսը կունենա։ Ուրեմն Քրիստոսը մեզ համար լույսի աղբյուրն է, սիրելիներ, մեր սրտերի մեջ թագավորող լույսը, և մեզանից պիտի այդ լույսը բխի, և մենք պիտի արտադրողները լինենք այդ լույսի, մենք դրսևորողները պիտի լինենք այդ լույսի, մենք պիտի բացահայտողը լինենք այդ լույսի։ Եվ Հիսուս Քրիստոս լույսը ի վերջո ինչ է, սիրելիներ, բացահայտված մի բան է, որի մեջ ծածուկ բան չկա, խավար չկա, և Աստված ինքը լույս է, և Հիսուս Քրիստոսը, կամ կարող ենք ասել Աստված, որ մարմնով հայտնվեց, բացահայտեց Քրիստոսը Աստծուն երկրագնդի վրա։ Համաձայն եք սրանում, ինքը բացահայտեց հորը, ինքը բացահայտեց Աստվածությունը, ինքը ասեց, ինձ տեսնողը հորը տեսավ։ Շատ էին ուզում աշակերտները, որ հորը տեսնեն, Հիսուս ասում է, ինձ տեսնողը հորը տեսավ, այսինքն այն լույսն էր, այն ճշմարտությունը, որ բացահայտվեց մարդկությանը, և մեզ էլ է բացահայտվում Սուրբ գրքի էջերից, սիրելիներ, Քրիստոսը մեր լույսը։ Կա էլեկտրական լույսը, սիրելիներ, դուք գիտեք, մեր տներում և այստեղ էլ էլեկտրական լույսեր կան։ Ես միշտ այսպես լույսի մասին խոսում եմ, բայց շատ էլ աղոտք եմ անում, ասում եմ, Տեր Աստված, օգնիր ինձ, որպեսի ոչ միայն ես լույսի մասին խոսամ, այլև կարենամ լուսավոր կյանք ապրեմ, իմ մտածողությունը լուսավոր լինի, այսինք Քրիստոսի իմաստությունը ունենամ, իմ խոսքը լուսավոր լինի, խոսեմ այն ինչ, որ շնորհալի է և Աստծուց է, և իմ գործերը լույսի գործեր լինեմ, այն ինչ, որ Աստծուն հաճելի է, կատարեմ նրա կամքը։ Ես միշտ սրա համար աղոթք եմ անում, և հուսով եմ, որ դուք էլ նույնպես այս բանի համար աղոթք եք անում, և միշտ պիտի անենք, մինչև մեր մահվան օրը, կամ մինչև Քրիստոս Հիսուսի մեր տիրոջ երկրորդ գալուստը, մենք այս աղոթքը պիտի անենք։ Տեր Աստված, տուր ինձ քո լույսը, որպես ես լույսի մեջ կարողանամ քայլել, որպես լույսի որդի։ Պողոս առաքյալ ասում է, դուք լույսի որդիներ եք, դուք այլևս խավարինը չեք, որովհետև Աստված իր թանկ արյունով մեռավ մեզ համար Աստծո որդին, որպես իր թանկ արյունով մեզ գնի խավարից, սատանայից, մեղքից, դժողքից, և մեզ դարձնի իր զավակը լույսի որդիներ, ցերեկվա որդիներ։ Ինչ եք կարծում, եթե մեր տների ջահերը կամ ջահակալները ամենաթանկարժեք մետաղից լինեն, ոսկուց լինեն անգամ, հաղճապակուց լինեն, չգիտեմ ինչից լինեն, և ամենաընտիր լամպը վրեն դրված լինի, սակայն դա հոսանքին միացրած չլինի, օգուտ չկա։ Համաձայն եք, սիրելիներ, ինչքան էլ ուզմա թանկարժեք լինի, ինչքան էլ մենք գեղեցիկ զարդարված, հագնված լինենք, և
կանք այսպես բարեպաշտիկ կեց վասքով լինենք, սակայն մեր սիրտը միացրած չլինի Քրիստոսին, լույսի աղբյուրի հետ միացած չլինի, մենք չենք կարող լույսի արտադրողները կամ բացահայտողները լինել։ Մեր սիրտը պիտի անպայման, մտքով, սրտով, ամբողջ հոգով, մենք պիտի միացած լինենք Քրիստոսին, մենք պիտի սիրենք Քրիստոսին, մենք պիտի թույլ տանք, որ Քրիստոսը մեր մեջ տարածվի, թագավորի, և այն, ինչ որ ասում է, մենք կատարենք։ Այլապես մենք ինչքան էլ գեղեցիկ այսպես վիճակների մեջ լինենք, մենք չենք կարող լույսի որդիներ լինել։ Ինչպես են հայտնի լույսի որդիները սիրելիներ։ Օրինակ Հիսուս Քրիստոս, մի քիչ կարդացինք մի քիչ առաջ, թե ինչպես ասում էր. «Դուք այնպես բարի գործեք ձեր գործերը, որպեսի մարդիկ տեսնեն և փառավորեն ձեր հորը, որ երկնքում է»։ Երբ որ Քրիստոսը մեր մեջ է և մենք բարիք ենք գործում, ի՞նչ ենք հասկանում բարիք գործելով, մի քիչ սրա մասին խորհենք։ Երբեմն բարիք գործել միայն նյութականի ենք վերածում, մտածում ենք բարիք գործելը միայն նյութական առումներով, բայց բարիք գործել շատ ուրիշ առումներով կարող ենք։ Անցյալ անգամ հիշում եմ Ջեմա քրոջ քարոզի մեջ մեկը տեսնում է մի մարդու, որը այսպես տխուր, տրտում, նստած է, մոտենում է, մտածում է երևի դրամի կարիք ունի, հանում է, որ դրամ տա, ասում է, չէ, ես դրանից շատ ունեմ, ես ուրիշ բանի կարիք ունեմ, ես ուրախության կարիք ունեմ, ես խաղաղության կարիք ունեմ։ Մեր բարի գործերը, սիրելիներ, մարդիկ այսօր կարիք ունեն լույսի, աշխարհը կարիք ունի լույսի, Հիսուսը առանց մեզ էլ կարող էր, առանց քրիստոնյաներ էլ կարող էր հարցերը լուծել, բայց Հիսուս Քրիստոս ուզում է համագործակցել իր զավակների հետ և իր զավակների միջոցով իր լույսը տարածել խավարի մեջ։ Երբ որ լույսը հայտնվում է, խավարը ցրվում է։ Երբ որ մեր բարի գործերը, դա լինի նյութական որևէ օգտակարություն կարիքի մեջ գտնվող եղբորը կամ քրոջը, կամ անհավատի, որը կարիքի մեջ է, անգամ անհավատի, որովհետև օրինակ Պողոս առաքյալը ասում է, բարիք անելուց չձանձրանաք, ձեր յուրայիններին և բոլորին, դրսիններին էլ, հավատքի մեջ յուրայիններին, մեր եղբայրներին, քույրերին և դրսիններին, անհավատներին էլ, եթե անհավատը կարիքի մեջ է, եթե ջրի կարիք ունի, հացի կարիք ունի, և դու ի վիճակի ես իրեն օգնելու, պիտի անես, որպես քրիստոնյա և քո լույսը կտարածվի։ Բայց միայն սա չէ, որ մենք պիտի անենք որպես լույսի որդիներ։ Մենք կարող ենք որևէ մեկը, որ գտնվում է դժբախտության մեջ, որևէ մեկը նեղության մեջ, դժվարություններով է անցնում, մենք կարող ենք լինել մխիթարողներ։ Սա էլ է բարի գործ։ Մենք կարող ենք լինել քաջալերողներ, մենք կարող ենք լինել աղոթողներ, մենք մարդկանց կարող ենք առաջնորդել դեպի Քրիստոսը, և մարդիկ կտեսնեն մեր բարի գործերը, կփառավորեն հորը։ Երբեմն մենք մտածում ենք բարի գործել ինչ-որ սխրանքների հետ է կապված, որ Աստված էլ մեր ճակատը պաչի ասի, «Այ, այդ ինչ մեծ սխրանք արեցիր»։ Փոքր բաների մեջ ձեր կողքերը նայեք ինչքան մարդիկ կան, այս վերջերս հայտնված աղանդները, որոնք անընդհատ տնետուն են մտնում, ուղղակի մենք նայում ենք, թե ինչպես այսպես մեղուների նման բզզալով աշխատում են։ Իսկ մենք, լույսի որդիներս, երբեմն նստած, երբեմն քնած, երբեմն ալարում ենք գանգ եկեղեցի, քարոզների գանգ, միթե սա է մեր քրիստոնեությունը։ Էլի եմ ասում, ավելի դժվար պարագաներում անցնող քրիստոնյաներ կան, ավելի ծանր, շատ ծանր վիճակներով, որ ամեն ինչ մի կողմ դրած, իրենց անձը զոհաբերած գնում են դեպի Քրիստոսը, գնում են պաշտելու, նրան վկայելու, նրան պատմելու, նրան բացահայտելու մարդկանց, իսկ մենք երբեմն այնքան քնով ենք անցնում, նիրհում ենք, ինչպես այն հիմար կույսերը, Տերը թող մեզ ողորմություն անի, ոտքի կաղնեսնի, ասում է, «Ել դու որ քնած ես, և Քրիստոսը քեզ կլուսավորի, դու ձգտիր, որպեսի Քրիստոսը քեզ լուսավորի, անձը տար համարի, և գնա մտիր մարդկանց մեջ, դու կարող ես լույսի տարածողը լինել»։ Ինչու եմ այսպես վստահությամբ ասում։
Եթե դու անկեղծորեն հավատացել ես Հիսուս Քրիստոսին, նա է լույսը, եւ նա քեզ այնքան կզորացնի, որ դու այնպիսի բաներ կանես, որ նույնիսկ դու ինքդ էլ կզարմանաս, թե ինչպես եղավ դա, բայց դա Քրիստոսն է, նրա զորությունն է, իսկ քո արած բաները ոչ թե պիտի փառք բերեն քեզ, այլ հորը, որ երկնքում է։ Որովհետեւ այսօր ոմանք անում են, որպեսզի փառքը իրենց վերագրեն, Աստված էլ ասում է այդպես մի արեք։ Փառքը հորինն է։ Մարդիկ կտեսնեն ձեր բարի գործերը, ձեր բարի մոտեցումները, ձեր մխիթարությունները իրենց, ձեր օգնությունները իրենց, ձեր քաջալերանքը իրենց, վկայությունը իրենց, եւ կփառավորեն հորը։ Մենք լույսը տարածելու ժամանակ, բարի գործելու ժամանակ նկատի ունեմ, կհանդիպենք որոշակի արգելքների։ Մեզ հնարավոր է չեն սիրի կամ կսիրեն, մենք որևէ բանի չբռնվենք։ Այ օրինակ Մայր Թերեզան, իրը հեշտ պետք չէր, ինքը ուխտ ու եւ նպատակ ուներ, որ Աստծուն փառք բերի եւ մարդկանց օգտակար լինի։ Մայր Թերեզան, բոլորդ լսել եք, չէ՞։ Իրան կփնովեին, կգովեին, կնկարահանեին, չէին նկարահանի, հեշտ դա իրան չէր էլ հետաքրքրում։ Իր նպատակը եւ իր ուխտը Հիսուս Քրիստոսին ծառայելը եւ մարդկանց հոգիների փրկության առաջնորդելը։ Եվ ոչ միայն ինքը նյութական այսպես բարիքներ էր գործում, ինքը մխիթարում էր, հիվանդների վերքերը լվանում էր, տարբեր բաներ էր անում, քաջալերում էր մարդկանց, եւ մենք այսպիսին պիտի լինենք, սիրելիներ, մեր շրջապատի մեջ։ Հիսուս ասում է, եթե լույսը կացայի տակ դրվի, հիմա այս մոմը վերցնեմ, ամբիոնի տակ դնեմ, չի լուսավորի։ Չնայած հիմա ցերեկային լույսն էլ կա, մոմի լույսն էլ կա, այս գեղեցիկ լույսը չի լուսավորի, երբ որ դնեմ ամբիոնի տակ, բայց բարձր տեղեր ասում է, որ դրվի, անպայման կլուսավորի։ Եվ երբեմն մեր անձը չի թողնում, որպեսզի Քրիստոսի լույսը մեզնից դուրս գա, մեր հպարտությունը, մեր էգոիզմը խանգարում է, որպեսզի Քրիստոսի լույսը ի հայտ գա, բացահայտվի։ Մենք երբեմն դառնում ենք այնպիսի մարդիկ, որ ես փրկված եմ, հերիքա, ամեն ինչ լավ է, ուրիշների համար կարծես չենք էլ մտածում։ Մենք պիտի լույսի որդիներ լինենք, մենք պիտի բարի գործենք, որպեսզի հայրը փառավորվի եւ հոգիները, մարդիկ գան դեպի Քրիստոսի լույսը։ Այնպես թող լուսավորի ձեր լույսը ձեր մեջ եղած Քրիստոսը։ Ինչպիսին է ձեր մեջ եղած Քրիստոսը, քննենք, ինչպիսին է իմ մեջի, քո մեջի եղած Քրիստոսը։ Եթե քո մտածումները, միտքդ մտածում է ազնիվ բաներ, ճիշտ բաներ, լավ բաներ, անկեղծ բաներ, առաքինի բաներ, պատվավոր բաներ, գովելի բաներ, եւ այդ ամենը համապատասխանում է Աստծո ուզած մտածողությանը, ուրեմն Քրիստոսը քո մեջ թակավորում է, քո մտքի մեջ, համաձայն եք։ Այո, այսպես է, սիրելիներ, եթե Քրիստոսը իմ մեջ է, իմ մտածողությունը այն հին մտածողությունը պիտի չլինի, բոլորովին այլ պիտի լինի, բարի, ազնի, վառաքինի։ Ինչ ենք մտածում 24 ժամվա ընթացքում։ Եթե Քրիստոսը իմ մեջ է, իմ խոսքը ինչպիսին պիտի լինի։ Երբեմն կարող է խեղկատակության փոխվել մեր խոսքը, երբեմն անեծքներ կարող ենք տալ, հայհոյանք, բայց եթե Քրիստոսը իմ մեջ է, իմ խոսակցականը այլ է։ Պողոս առաքյալ ասում է, թող Քրիստոսի խոսքը ձեր մեջ առատապես բնակվի։ Կարդալով, լսելով խոսքը բնակվում է մեր մեջ, եւ մենք խոսում ենք Քրիստոսի խոսքը։ Եվ երրորդ, եթե Քրիստոսը իմ մեջ է, իմ գործերը պիտի համապատասխանեն Քրիստոսի գործերին։ Հիսուսը կարեկցում էր երկրի վրա մարդկանց, Հիսուսը վկայում էր հոր մասին, Հիսուսը վկայում էր լույսի մասին, Հիսուսը աղոթում էր մարդկանց համար, Հիսուսը կերակրում էր մարդկանց, մենք էլ այսպես պիտի անենք։ Հիսուսը 5000-ի կերակրեց, մենք կարողանում ենք մի հոգու կերակրել,
Հիսուս չի ասում, դու էլ գնա 5000-ի կերակրի, մի հոգու կարողանում ենք անել, շատ կարևոր է այս բանը։ Ես ուզում եմ կարդալ հիմա Եսայի մարգարեի 58-րդ գլուխը, որտեղ մենք կտեսնենք, թե ինչպես լույսը կարող է տարածվել, մեր լույսը մարդկանց մեջ, և ինչ է դա նշանակում, կամ մեր բարի գործերը, ինչ երբ պիտի անենք։ Իսրայելի ժողովուրդը, Աստծո ժողովուրդը ծոմ էր պահում, աղոթք էր անում, այսպես բարեպաշտական կեցվածք ուներ, բայց լույս չուներ, Աստված նայում էր և նրանց խավարի մեջ էր տեսնում։ Այ պարզ գրված է 58-րդ գլխում, նրանք ծոմ էին պահում, աղոթք էին անում, բայց լույս չկար, խավարի մեջ էր ազգը։ Ինչ էր եղե, իրենք էլ Աստծուն ասում են, մենք ծոմ ենք պահում, դու չես տեսնում, մեզ զրկանքի ենք ենթարկում մեր անձերը, դու մեզ չես նկատում։ Ժողովուրդը Աստծունը ասում, պատկերացնում եք, և Աստված ասում է, ահա ծոմապահության օրը ձեր գործերն եք անում, ձեր բոլոր աշխատավորներին նեղում եք, կրվի համար, հակառակության, չարության բռունցքով հարվածում եք, հետո ծոմ եք պահում, որ ձեր ձայնը բարձրերում լսել տակ, միթե այդպիսի ծոմապահություն եմ ես ուզում, ասում է Աստված։ Եվ Աստված առաջարկում է իր ժողովրդին, թե ինչպիսի ծոմապահություն է ուզում, երբ որ և ինչ է ուզում ինքը, և երբ որ ժողովրդը այս բաները անում է, ասում է այդ ժամանակ լույսդ կտարածվի, դու արա այդ բաները, և դա հենց լույսն է, քո մեջ եղած լույսը, այսինքն Աստծո ասածը, երբ որ դու կիրառում ես, այդ լույսը տարածվում է։ Հիմա լսենք ինչ է ասում։ Ահավասիկ իմ ուզած ծոմապահությունը անիրավության կապանքները քանդելն է, ծանր բեռները վերցնելն է, ճնշվածներին ազատ արձակելն է, այս բոլորը բարի գործեր են սրանք, ճնշվածներին ազատ արձակելն է, ամեն տեսակի լուծը կտրելն է, ահավասիկ հացը ծովածի հետ կիսելն է, և անոթևան աղքատին տունդ վերելը։ Երբ մի մերկ տեսնես, չի ասում տասը մերկ, մի մերկ, մերկ մարդու, իհարկե գիտեք ինչ մերկության մասին է խոսքը, հագցրու և քո ազգականից երես մի դարձրու։ Այդ ժամանակ, երբ որ ես բաները անես, քո լույսը այգաբացի պես պիտի ծագի։ Երբ որ մենք ես բաները անում ենք, սիրելիներ, մեր բարիքը գործում ենք, լույսը այգաբացի պես, ինչպես առավոտյան այգաբացին այդպես լույսը ծագում է, և ինչ է կատարում, խավարը նահանջում է, մութը փախչում է, գիշերը գնում է, և թագավորում է Քրիստոսի ձեռքը։ Նույնպես այսպես, երբ որ մենք անում ենք այս բաները, լույսը տարածվում է, սիրելիներ, և խավարը փախչում է։ Այդ ժամանակ քո լույսը այգաբացի պես պիտի ծագի, և քո ապաքինությունը շուտով կգա, քո առջևից արդարությունը կգնա, քո հետևից տիրոջ փառքը կշրջապատի քեզ, այդ ժամանակ դու կկանչես և Տերը կպատասխանի քեզ, և կասի, այստեղ եմ ես, և եթե դու քո մեջից հեռացնես լուծը, մատով ցույց տալը, դատանելը ուրիշներին, չարախոսությունը, եթե անձդ քաղցածին նվիրես, քաղցածին, բայց որ քաղցածին, մի քիչ վերև կարդացինք ֆիզիկական քաղցածին, որ հացի կարիք ունի, ասում է հաց տուր, այստեղ էլ ասում է անձդ քաղցածին նվիրես և նրա հոգին բավարարես, մարդիկ կան, որ հոգով ինչքան քաղցած են, և մեր կարիքը ունեն, սիրելիներ, մեր յուրաքանչյուրից կարիքը ունեն, մենք նայենք մեր շրջապատի մեջ, թող Տերը մեր հոգու աչքերը բաց անի, որ մենք տեսնենք։ Ասում է, երբ որ դու տառապող մի հոգի բավարարես, մի հոգի բավարարես, այդ ժամանակ խավարի մեջ կծագի քո լույսը, և քո խավարը կեսօրվա պես կլինի, անգամ եթե դու էլ խավար ունես, և դու անում ես ես բաները, քո խավարն էլ ոչնչանում։ Եվ որպես լույսի որդիներ լինելու կարևոր մի հանգամանք էլ ասեմ ու ավարտեմ, Տերը թող ողորմություն անի մեզ, սիրելիներ, երբեմն
լույսի մասին կարող ենք շատ բաներ խոսել, բայց եթե հիշում եք քարոզի սկզբից ասեցի, տրտմում եմ, երբ որ դատարկ եմ տեսնում աթոռները։ Իհարկե հնարավոր է, որ ոմանք հարգելի պատճառներով չեն կարողանում գալ, դա այլ խնդիր է, ոմանք մոտ կարող է հիվանդության պատճառով, աշխատանքի պատճառով կարող է չեն կարողանում գալ, բայց եթե մարդը ի վիճակի է գալու և չի գալիս, կասկածելի է նրա քրիստոնյա լինելը։ Մենք չենք ասում, թե բոլորս կատարյալ ենք այստեղ, մենք ձգտում ենք կատարելության, մենք գալիս ենք այստեղ, որպեսզի մենք հաղորդակցվենք Աստծո հետ, իրար հետ։ Եվ Հովհաննես առաքյալը հենց դա են մատնանշում, սիրելիներ, մեզ հուշում է հետևյալը։ Հովհաննես առաքյալի առաջին ընդհանրական թուղթը ասում է, ու այս է այն պատգամը, որ լսեցինք և պատմում ենք ձեզ, թե Աստված լույս է ու նրա մեջ խավար չկա ամենևին։ Եթե ասենք, թե նրա հետ հաղորդակցություն ունենք, այսինքն այսօրում ասում ես, բոլորն էլ ասում են, Աստուն հավատում են։ Գրեթե բոլորը Հայաստանում ու ասում ես, հա Աստծո ցավը տանեմ, ես Աստուն հավատում եմ։ Բայց տեսեք առաքյալը ինչ է գրում, ասում է, եթե մենք ասում ենք նրա հետ հաղորդակցություն ունենք Աստծո հետ, բայց խավարի մեջ ենք քայլում, այսինքն չենք անում այն, ինչ որ Աստված է ասում, չենք մաքրվում, չենք սրբվում, մեր հին մարդու գործերը շարունակում ենք անել, խավարի մեջ ենք քայլում, և ասում է, այդ ժամանակ մենք ստում ենք և ճշմարտությունը չենք գործադրում։ Եթե ես ասում եմ Աստծուն հավատում եմ, բայց խավարի մեջ եմ քայլում, այդ ժամանակ սուտ ենք խոսում և ճշմարտությունը չենք գործադրում։ Բայց եթե լույսի մեջ ենք քայլում, ինչպես որ նա է լույսի մեջ, այսինքն մեր երկնավոր հայրը կամ Սուրբ Երրորդությունը, միմյանց հետ, իրար հետ հաղորդություն ենք ունենում, հաղորդակցվում ենք իրար հետ, ամենալավ հաղորդակցման տեղը այստեղ է, սիրելիներ, մենք կարող ենք տներում էլ իրար հանդիպել, այցելել իրար, բայց ամենաընտիր հաղորդակցության վայրը Աստծո եկեղեցին է, Աստծո ժողովուրդն է, եղբայրների քույրերի միաբանությունն է, որտեղ մենք գալիս ենք հաղորդակցվելու, Աստծո հետ ենք հաղորդակցվում և նաև միմյանց հետ ենք հաղորդակցվում, և ասում են նրա որդու Հիսուս Քրիստոսի արյունը մեզ մաքրում է բոլոր մեղքերից։ Մաքրման տարբեր ձևեր ունի Աստված, խոստովանությամբ է մեզ մաքրում մեր մեղքերից, բայց նաև երբ որ հաղորդակցվում ենք, մաքրման պրոցես է գնում Աստծո կողմից մեզ համար։ Շատ կարևոր մի թանկ բան է սա, մեզ տրված Աստծուց։ Ինչպես հիշում եք, ասում է, երբ որ եղբայրները միաբանեն, Սուրբ Հոգու օծությունը իջնում է, ինչպես ասում է Ահարոնի մորուքից, զգեստների ծայրերը մինչև, ճիշտ այդպես ինչ-որ պրոցես է կատարվում, Սուրբ Հոգին օծում է, Սուրբ Հոգին մաքրում է մեզ, երբ որ տեսնում է մենք իրար հետ միաբանենք, երբ որ գալիս ենք իրար հետ, իրար տեսնելու, իրարով մխիթարվելու, իրարով զորանալու, իրար հետ աղոթելու, իրար հետ դուրս գալու, վկայելու, մարդկանց պատմելու Քրիստոսի մասին։ Երբեմն վախեր կա մեր մեջ, նամանավանդ որն է հեշտ ավելի, տան մեջ վկայելը, թե դրսի մարդկանց։ Դրսի մարդկանց հեշտ է, որովհետև մեր տնեցիները լավ գիտեն, թե մենք ովքեր ենք, մեր էությունը գիտեն, դրա համար մեզ Աստված ասում է, փոխվեք, փոխվեք և վկայեք, փոխվեք և բարի գործեք, փոխվեք ասելով նշանակում է, հին մարդը հանեք գցեք մի կողմ և նոր մարդը հագնենք Քրիստոսի պատկերին, նորոգությամբ, մտածողությամբ, խոսքով, գործողությամբ։ Մենք լույսի որդիներ ենք, սիրելիներ, անցյալ անգամ Լևոն Եղբոր քարոզի մեջ հիշում եմ, շեշտեց, թե ինչպես աշխարի որդիները, ասում է մեր Տերը, լույսի որդիներից ավելի խելացի են, ինչու պիտի այդպես լինի, միթե մեր Աստվածը իմաստություն չի տալիս մեզ, միթե մեր Աստվածը զորություն չի տալիս մեզ,
Միշտ է մեր Աստվածը օգնություն չի տալիս մեզ։ Թող Տերը մեր սրտի հավատքը ամրացնի իր վրա եղած հավատքը, որովհետև երբեմն անկեղծ ասած կարող է կարդանք գիրքը, կարող է բերանով ասենք հավատում ենք, կարող ենք գանք այստեղ նստենք, կարող ենք եկեղեցի գնալ, բայց մինչև վերջ ամուր կերպով չենք կարողանում երբեմն հավատալ Աստծո խոստումին, դրա համար թուլանում ընկնում տկարանում ենք։ Հիմա Աստված խոստում ունի, ասում է, ես քեզ հետ եմ մինչև աշխարհի վաղճանը, հավատում ենք դրան արդյոք։ Բայց մի քիչ դժվարություն, մի քիչ փորձություն, նեղություն կարող է Աստված իմ հետ չի, ասում ենք։ Ասապից լավը չլինենք, նոր Լևոն եղբայրը կարդաց, 73 սաղմոսը, գնում է զորավոր, Աստված իրա հետ է, հետո նայում է, ուրիշ տեղերը սկսում նայել և ընկնում է, անկում է ապրում։ Փառք Աստծո, որ կարողացավ Աստծո սրբարանը մտնել։ Թող այն սրբարանը, որ այսօր մեր սրտերի, մեր մարմնի տաճարի մեջ է, թող այդ սրբարանի մեջ մենք թույլ տանք, որ Տերը խոսի մեզ, և վստահենք Տիրոջը, այնինչ ասում է Սուրբ գրքի մեջից Աստված մեզ, վստահենք իր խոսքին, ամուր բռնենք հավատքով և կատարենք ինչ ասում է Տերը, և կտեսնեք դրա արդյունքը, շատ մեծ արդյունքը, սիրելիներ, և Աստծուց կունենանք այն սքանչելի օրը, երբ որ Տերը գա, ապրես կասի, բարի ու հավատարիմ ծառա, այսպիսի վիճակների միջով ես անցնում էի, դու այս ինչ բաները արեցիր, թողորհնյալ լինի մեր Տեր Իսուս Քրիստոսը, վստահենք իր խոստումներին, փառավորվի Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, ամեն։